Մամիկոն Ասլանյանը ձերբակալվեց, նրան 3 հոդվածով մեղադրանք առաջադրվել։ Մամիկոն Ասլանյան կուսակցությունների դաշինքի Վանաձորի համայնքապետի թեկնածու Մամիկոն Ասլանյանը քնչական կոմիտեի քննիչի որոշմամբ ձերբակալվել է։ Այս տեղեկությունը News.am-ին հայտնեց քնչական կոմիտեի մամուլի քարտուղար Վարդան Թադևոսյանը։ Նա ասաց, որ Ասլանյանին մեղադրանք առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի առաջին և երկրորդ կետերի պաշտոնյական լիազորությունների չարաշահելը, 309-րդ հոդվածի պաշտոնյական լիազորություններն անցնելը, 314-րդ հոդվածի առաջին մասի պաշտոնյական կեղծիքը հատկանիշներով։ Հայկ Մարությանին անվստահություն հայտնելու նախագիծը պատրաստ է, քաղաքապետը հրաժարական կտա։ Արմլուր կետայեմի տեղեկություններով Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի պաշտոնանկության գործընթացը մեկնարկել է և նախագիծն արդեն պատրաստ է։ Մեր տեղեկություններով անգամ այս պահին ընթանում են քննարկումներ նախագծի շուրջ և իշխանությունները փորձում են հասկանալ, արդյոք իրենց կհաջողվի հասնել Մարությանի հրաժարականին, թե ոչ։ Բանն այն է, որ Մարությանը իր համար արդեն թիմ է ձևավորել։ Նշենք, որ անհրաժեշտ 33 ստորագրությունից նախնական տվյալներով 39-ն արդեն կա։ Մեր աղբյուրները փոխանցում են նաև այլ սցենար։ Հնարավոր է Մարությանն ինքն առաջին քայլն անի և հրաժարական տա, չսպասելով իմպիչմենտի պրոցեսին։ Հիշեցնենք, որ ավելի վաղ դեկտեմբերի 13-ին տեղեկացրել ենք, որ իշխանությունը Երևանի ավականու միջոցով առաջիկայում փորձելու է անվստահություն հայտնել Մարությանին, փորձելով ցույց տալ, թե քաղաքապետը նորմալ չի աշխատում, լիազորությունները կատարելիս թերանում է և այլն։ Հավելենք, որ Հայկ Մարությանի դեմ արշավը նոր չէ և պարբերաբար տեղեկություններ են հայտնվում նրա և վարչապետ Նիկոլ Փաշինյանի լարված հարաբերությունների մասին։ Եթե Հայկ Մարությանը հանդիպել է Ռոբերտ Քոչարյանի հետ, ապա նա օր առաջ պետք է հեռանա, Անի Խաչատրյան, Media Lab.am-ը գրում է։ Media Lab-ի հարցերին պատասխանում է Երևանի ավականու Լույս խմբակցության անդամ Անի Խաչատրյանը։ Տիկին Խաչատրյան, վերջին օրերին Երևանի քաղաքապետի և իր իշխանական թիմակիցների միջև տարաձայնությունների մասին խոսակցություններն ակտիվացել են, նույնիսկ խոսվում են նրան հեռացնելու մասին։ Դուք որպես Երևանի ավականու անդամ ինչ եք մտածում այդ մասին։ Երևանի քաղաքապետի և իշխանությունների միջև լարված փոխհարաբերությունների մասին պատերազմից անմիջապես հետո սկսեցին լուրեր շրջանառվել, և դրանք հիմա նորություն չեն, մամուլում այս թեման պարբերաբար ակտիվանում և մարում է, հիմա այդ խոսակցությունները նորից են ակտիվացել։ Այնինչի մասին հիմա գրվում է, մենք տեղյակ չենք, ինչ զարգացումներ են գնում, ինչեր են ներսում կատարվում։ Դուք նկատի ունեք Հայկ Մարությանի և Ռոբերտ Քոչարյանի, ինչպես նաև գեներալների հետ հնարավոր հանդիպման մասին, ոչ ես նկատի ունեմ քաղաքապետի և իմ քայլը խմբակցության միջև փոխհարաբերությունների զարգացումների մասին։ Ինչ վերաբերում է Քոչարյանի հետ հնարավոր հանդիպմանը, ապա հոգուց խորքում ուզում եմ չհավատալ այդ տեղեկություններին։ Եթե ճիշտ են հանդիպման մասին այդ լուրերը, ապա ինձ համար նույնիսկ Հայկ Մարությանը օր առաջ պետք է հեռանա։ Ես լրատվամիջոցներից մեկում կարդացի, որ այդ հանդիպման մասին տեղեկությունը ոչ հերքվել, ոչ էլ հաստատվել է։ Որպես ավականու անդամ սպասում եմ քաղաքապետի պատասխանին, ու նաև երևանցիներն են սպասում քաղաքապետի պատասխանին, որով հետև երևանցիներն ընտրել են Հայկ Մարությանին քաղաքապետ իմ քայլը խմբակցության շրջանակներում և ոչ թե որպես Ռոբերտ Քոչարյանի թեկնածուի։ Եթե Հայկ Մարությանը Քոչարյանի հետ կապ ունի, ապա նա ինձ համար ամենավերջին քաղաքապետն է, ու ես կլինեմ նրա հեռացումը նախաձեռնողներից առաջինը։ Ես կրկնում եմ, երևանցիներն ընտրել են 3 ուժ՝ իմ քայլը, Բարգավաճ Հայաստան և Լույս, ու Ռոբերտ Քոչարյանը այդտեղ որևէ տեղ չունի։ Ըստ ձեզ, Մարությանն ինչու պետք է հանդիպեր Քոչարյանի հետ, իր թիմից բավարար աջակցություն չէր ստանում։ Հստակ տեղեկություն չկա այդ հանդիպման մասին, հետևաբար ես չեմ կարող մեկնաբանել։ Այդ դիտարկումներին կարող է Հայկ Մարությանը պատասխանել, ուղղակի պատերազմից հետո ներքաղաքական իրավիճակն այնքան խառն էր, այժմ իմ քայլի խմբակցությունից падգամավորներ դուրս եկան, Երևանի ավականու նույնանուն խմբակցության առաջին անդամներ դարձած, ավականու անկախ անդամներ, և այդ համատեքստում չեմ կարող ասել, արդյոք Հայկ Մարությանն ընկել է այդ հոսանքի տակ, թե ոչ։ Այս խոսակցությունները դադարեցնելու համար Հայկ Մարությանը պետք է դրանց պատասխանը տա, ասելով «Այո կամ ոչ»։ Կան նաև խոսակցություններ, որ 3 ավտոբուսների վարորդների գործադուլը ուղղորդված էր և ուղղված էր հենց Մարությանի դեմ, դուք ինչ տեղեկություններ ունեք։ Բացարձակ որևէ փոխկապակցվածություն չեմ տեսնում։ Այս պարագայում խնդիրն այն է, որ երբ նոր ավտոբուսները սկսեցին աշխատել առաջին օրն էր, և վարորդները զգացին, որ երբ իրենք էին գումարը ստանում ու գծին գումար տալիս, այդ աշխատավարձը տարբերվում է, այսինքն նոր ավտոբուսները վարելու դեպքում նրանք ստանալու են մաքուր 260 000 դրամ աշխատավարձ, իսկ մինչ այդ որոշակի ավելի գումար էին ստացել, դա էր վարորդների դժգոհությունը
15 օրվա մեջ 260 000 դրամ աշխատավարձ, ինձ թվում է ավելին է, քան ասենք նախարարությունների շարքային աշխատողների աշխատավարձն է։ Ընդհանրապես դուք տեսնում եք հասարակական տրանսպորտի բարեփոխումներին խոչընդոտ։ Համենայն դեպս քաղաքապետարանից հայտարարում են, թե բարեփոխումներին ամեն կերպ փորձ է տրվում խոչընդոտել։ Չէ, խոչընդոտ չկա, պարզապես այս դեպքում վարորդների գրպանի փոփոխությունն է եղել խնդիրը, որը կարծում եմ 1-2 օրվա թեմա է։ Վարորդները կհասկանան, որ Երևանի քաղաքային իշխանությունը այլ թելադրանք ունի և դրանք են պայմանները, ով կհամաձայնի շատ լավ, ով չի համաձայնի, աշխատանք փնտրողները շատ են, որոնք կցանկանան այս պայմաններով աշխատել, ես կարծում եմ 15 օրվա համար 260 000 դրամ աշխատավարձը Հայաստանի պայմաններում բավականին բարձր աշխատավարձ է։ Ինչ եք կարծում Հայկ Մարությանի և կենտրոնական իշխանության միջև տարաձայնությունները, որոնց մասին նաև իշխանության առանձին ներկայացուցիչներն են փաստել, խանգարում են մայրաքաղաքային զարգացմանը։ Կենտրոնական իշխանության հետ հարաբերությունները չեն ազդում քաղաքում ծրագրերի իրականացման կամ չիրականացման վրա, մայրաքաղաքի կառավարումը իրականացնում է Երևանի քաղաքապետը ավականու միջոցով։ Հետևաբար կենտրոնական իշխանությունը ոչ մի կերպ չի կարող քաղաքի աշխատանքին խանգարել, եթե քաղաքում կա խնդիր, ապա դա Երևանի քաղաքապետի լուծման տիրույթում է։ Ես ժապակել եմ մեր զրուցակիցը։ Վեդի ալկո գործարանի տարածքում ծեծի է ենթարկվել գոջը կոկորդիլոսագետին չաջակցելու համար։ Երևան ԹԴ-ի տեղեկություններով 3-3-օյան Վեդի ալկո գործարանի տարածքում ծեծի է ենթարկվել վեդեցի գոջ մական վամպ հայտնի Գագիկ Հակոբյանը, ով դեկտեմբերի 5-ին կայացած դիմընտրություններում գլխավորում էր Վազգեն Սարգսյանի եղբոր Արամ Զավենիչի ղեկավարած Հանրապետություն կուսակցության ավականու ցուցակը։ Պատճառները միանգամայն քաղաքական են, բանն այն է, որ վեդեցի գոջը համառորեն հրաժարվում է կոալիցիա կազմել իշխանական քաղ պայմանագիր կուսակցության ավականու հետ և այդպիսով աջակցել Փաշինյանի սանիկ կոկորդիլոսագետ Գարիկ Սարգսյանին, որպեսի նա դառնա վեդու խոշորացված համայնքի ղեկավար։ Վեդու համայնքապետ դառնալու շանսն ընդդիմության ձեռքում է։ Վեդու դիմընտրություններում դեկտեմբերի 5-ին հաղթել է ընդդիմությունը Սպարտակ Թաթիկյանի դեմքով, պարտվել է Փաշինյանի քաղաքական թիմը կոկորդիլոսագետ Գարիկ Սարգսյանի գլխավորությամբ, նա էր իշխանության թեկնածուն վեդու դիմընտրություններում։ Ի դեպ, ծեծի միջադեպի ահազանգի հետքերով ըստ մեր աղբյուրի երեկոյան ոստիկանները շտապել են դեպքի վայր և խիստ ուշագրավ է, որ վեդի ալկոգործարանի տարածքից ոստիկանական բաժին բերման են ենթարկել միմիայն ծեծվողին, վեդեցի գոջին, այսինքն նրա հետ վեդու ոստիկանական բաժին չի բերվել թեկնածուին հաշվեհարդարի կամ քաղաքական բազարների համար գործարանի տարածք կանչած ենթադրաբար ծեծի և ճնշումների ենթարկած անձը կամ անձինք։ Ընդգծենք, ոստիկանությունում թեման ջրվել է, որ կոկորդիլոսագետ Գարիկի հետ առնչվող հերթական սկանդալը չպայթի, փաստացի Երևան ԹԴ-ի հետ զրույցում հաստատվեց այս ամբողջ տեղեկատվությունը, բայց ոստիկանության լրատվական բաժնից հատուկ զգուշավորությամբ խառը նախադասություններով մեկնաբանեցին վեդեցի գոջի հետ կատարվածը։ Ըստ լրատվական բաժնի պաշտոնական մեկնաբանության, նման ահազանգ կամ հաղորդում ոստիկանություն չի ստացվել։ Այդուհանդերձ, իմ ճշտող հարցին հերքում եք, որ 3-3-օյան Գագիկ Հակոբյանը բերմանը ենթարկվել ոստիկանության վեդի բաժիննա, չի գտնվել այնտեղ, այս հարցապնդումից հետո ոստիկանության լրատվականից ստացած երկրորդ լղոզված պատասխանը հաստատեց միջադեպի մասին ինֆորմացիան։ Ոստիկանությունը որոշակի տեղեկատվություն է ստացել ձեր նշած անձի հետ լարվածության մասին և ձեռնարկել է կանխարգելիչ միջոցառումներ միջադեպը կանխելու համար։ Երևան ԹԴ-ի կապ հաստատեց ծեծի ենթարկված թեկնածուի Գագիկ Հակոբյանի հետ, ակնհայտ ճնշված ձայնով ասաց, որ հրաժարվում է խոսել այդ մասին և չի ցանկանում որևէ լրատվամիջոցի պարզաբանում տալ։ Ընդգծենք, ծեծի ենթարկվելու մասին հարցը հնչեց, նաև հնչեց քաղաքական ճնշումների ենթարկվելու մասին հարցադրումը, բայց ակնհայտորեն նա ոչ միայն հրաժարվեց պատասխանել հարցերին, նաև չհերքեց իրեն ծեծի ենթարկելու մասին տեղեկատվությունը։ Վեդի ալկոյի սեփականատեր Աժնախքին պատգամավոր Մանվել Ղազարյանը մեր զանգերն ապատասխան թողեց, որից հետո կապ հաստատեցին գործարանի որդու Անդրանիկ Ղազարյանի հետ, ով համակարգում է Վեդի ալկո խմիչքի գործարանի աշխատանքը։ Նա ամեն երկրորդ նախադասությունը ձևակերպելուց առաջ միանգամից շտապում էր հերքել լուրը, ասելով, որ սուտը չկա նման բան, ընդ որում չսպասելով մինչև վերջ հնչեցնելու և լսելու հարցադրումը։ Գործարանի որդու հետ զրույցն ավարտվեց ամեն բան հերքելով միայն վերջում ընդգծեց. Մենք հերքում ենք, ոչ մեկն իրեն ծեցի չի ենթարկել, ոչ էլ մեր մոտ է միջադեպը գրանցվել, ես էլ ոչ մի բանից տեղյակ չեմ, մենք գոջի հետ ընկերներ ենք, ամեն օր էլ հանդիպում ենք, այսքանը, ավելացնելու բան չունեմ, ես և եղբայրս իր քարոզարշավի հանդիպումներին մասնակցել ենք, չմանրանանք, էլի ցավը տանեմ, ես պատասխանեցի ձեր բոլոր հարցերին, ասաց և անջատեց հեռախոսը, խուսափելով մեկնաբանել մեր ստացած թարմ տեղեկատվությունը, որ ծեցի միջադեպից հետո գոջեն իր ողջ ավականու կազմով ինքնաբացարկի հայտարարություն է պատրաստվում հայտնել ու պահանջել, որ ԿԸՀ-ն վեդիում նոր դիմընտրություններ նշանակի։
կրկնակի։ Ստացվում է Մանվել Ղազարյանի տարածքում իր իսկ ընկերոջ Արամ Զավենիչի կուսակցության թեկնածու Գոջին Ծեցի ենթարկում ու քաղաքական հաշվեհարդարի հետևանքը լինում է քաղաքական հայտարարությունը։ Ամեն դեպքում տեղեկություններ կան, որ ընդդիմադիր հզոր համայն կուսակցության ավականու ցուցակը գլխավորող Սպարտակ Թաթիկյանից իշխանությունը խլել է ժամեր առաջ կոնսենսուսի համար։ Նշենք նաև միջադեպի պատճառը քաղաքական գործընթացներն են։ Նախորդին գրել ենք, որ Վեդիում հետընտրական կրքերը չեն հանդարտվում դանակահարություն, կոալիցիոն սխեմաների համար, կուլիսներում ակտիվ պրոցեսներ են ընթանում։ Իշխանությունն ամենօրյա ժիմով հոգեբանական ճնշումների է ենթարկում Արամ Զավենիչի կուսակցության ցուցակով առաջադրված Վեդու համայնքի ղեկավարի թեկնածուին։ Վեդեցի Գոջը դեկտեմբերի 17-ին կայանալի կավականու առաջին նիստին հրաժարվում է հայտարարել, որ կոալիցիա կկազմի երկրորդ տեղն զբաղեցրած ԿՊ ավականու կազմի հետ։ Նա իր հանրապետություն կուսակցության ավականու ցանկով հավաքեց 3346 ձայն ու ԿՎՆ-երի արդյունքներով երրորդ ուժն է համարվում ուստի, քանի որ ընդդիմությունն իր 8668 ձայնով թեև առաջատար է, բայց 50+% չի կազմում, չի կարող անում դառնալ մեծամասնություն, հետևաբար կախված է Գոջի ՔՄՀ-ից, բացառապես նրա կամքից է կախված Գարիկ Սարգսյանը կդառնա Վեդու համայնքապետ, թե իշխանությունն ավտոմատ կանցնի ընդդիմության ձեռքը։ Ըստ շրջանառվող վարկածի Գագիկ Հակոբյանը հակված էր աջակցել ընդդիմությանը եւ որպեսի Փաշինյանի թիմը ուրբաթորը ավականու նիստին տհաճորեն փաստի առաջ չկանգնի, որոշվեց փաստորեն այս միջադեպով փոխել իրերի դրությունն իշխանությանը ձեռնտու ձևով։ Դեկտեմբերի 17-ին կայանալի ավականու առաջին նիստից առաջ ծեցի միջադեպով լուծվելու է երկու հարց։ Ըստ այդ Արամ Զավենիչի հանրապետություն կուսակցությունն ու իշխող ԿՊ-ն եկել են ներքին համաձայնության։ Այսօր 18:00-ին դիմելու են ԿՀ Չեղյալ հայտարարելու Վեդու դիմադրությունները եւ նորից նորընտրություններ նշանակելու պահանջով։ Ստացվում է գայթակղիչ առաջարկներով Զավենիչի թիմի առաջնորդած Վեդեցի Գոջը չգնաց պաշտոնով կաշառվելու գործարքին, ինչի մասին գրել ենք ավելի վաղ, բայց ֆիզիկական ճնշումները նրա վրա ազդեցին կոկորդիլոսագետ Գարիկ Սարգսյանի համար խնդիրը լուծվեց։ Ըստ մեր աղբյուրի, առաջիկա օրերին նա կնշանակվի Վեդու քաղաքապետի ԺՊ և իր գլխավորությամբ վարչական լծակներով կանցկացվեն Վեդու խոշորացված համայնքի նոր ընտրություններ։